Անկը խնդրեմ պարոն Հովանեսյան։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության 2024 թվականի առաջին կիսամյակի պետական բյուջեի կատարման հաշվետվությունը։ Ես կաշխատեմ հնարավորինս քիչ ծանրաբեռնել ձեզ թվային տվյալներով եւ հիմնականում խոսել բովանդակային հարցերից և կաշխատեմ հնարավորինս հակիրճ ներկայացնել իրավիճակը, եթե ընթացքում հարցեր կլինեն կամ վերջում սիրով այդ հարցերին կպատասխանեմ։ Նախ խոսեմ արտաքին աշխարհի զարգացումներից, Հայաստանի տնտեսական զարգացումներից, արկաբյուջետային քաղաքականությունից, պետական բյուջեի կատարումից, եկամուտների ծախսերի սպակասուրթից և պետական պարտքից։ Նախ ուզում եմ ասեմ, որ եթե խոսենք արտաքին աշխարհի զարգացումներից, ապա հիմնական գործընկեր երկրներում 2024 թվականին տնտեսական աճը շարունակում է մնալ դրական տիրույթում, թեև որոշ երկրներում նկատվում է աճի տեմպի դանդաղում, իսկ որոշներում ավելացում։ Գնաճը զգալիորեն թուլացել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում և Եվրոգոտում, Չինաստանում առաջին եռամսյակի անփոփոխ գնաճին հաջորդել է 0.3% գնաճ, իսկ Ռուսաստանում գնաճը շարունակում է թիրախից բարձր մնալ։ Պղնձիկները աճել են 4.5%-ով և կազմում են $9,648, նավթիկները աճել են 5.2%-ով, $82.5 բարելի համար, և պարենիկները նվազել են շուրջ 7%-ով։ Մենք 2024 թվականի հունվար-հունիսին գրանցել ենք ապրանքների արտահանման 2-3 անգամ աճ, սակայն հայկական ծագման ապրանքների արտահանումը առանց որսկու արտահանման նվազել է շուրջ 4%-ով, ներմուծման աճը կազմել է 86.5%, առանց վերարտահանման ազդեցության ներմուծումը նվազել է 67%-ով։ Հիմա զբոսաշրջիկներից որոշակի տվյալներ կփորձեմ ներկայացնել։ Նախորդ տարվա համեմատությամբ Հայաստան այցելած զբոսաշրջիկների թիվը անկոմը գրանցվել 61%-ով, որը հիմնականում պայմանավորված է Ռուսաստանի Դաշնությունից զբոսաշրջիկների թվականակի 23.6% նվազմամբ, փոխարենը ունենք Վրաստանից, Իրանից և Հնդկաստանից զբոսաշրջիկների աճ, թեև 2024 թվականի նույն ժամանակահատվածում մենք հիմա մի փոքր պակաս ենք անցած տարվա տվյալներից, սակայն 2019 թվականից զգալիորեն ավել է մեր ցուցանիշները։ Դրամական փոխանցումների զուտներ հոսքը անկում է ապրել 48.3%-ով, որին ամենամեծ բացասական նպաստումն է ունեցել Ռուսաստանի Դաշնությունից ոչ առևտրային բնույթի դրամական փոխանցումների զուտներ հոսքի 64.9% նվազումը։ Հաջորդը վերաբերվում է տնտեսական ակտիվությանը, որը շարունակում է բավականին բարձր մնալ, որը պայմանավորված է հիմնային մետաղների արտադրության կտրուկ աճի և Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայրենակիցների սպառման և տնտեսական գործունեության ազդեցություններով։ Մենք առաջին կիսամյակում գրանցել ենք 14% տնտեսական ակտիվության աճ, որը հիմնականում պայմանավորված է արդյունաբերության, այսինքն տվյալ դեպքում հիմնային մետաղների արտադրության, առևտրի և ծառայությունների աճով։ Շինարարության և գյուղատնտեսության ճյուղերը ևս նպաստում են այս աճին։ Գյուղատնտեսության ոլորտում հիմնական նպաստում ունեցել է բուսաբուծությունը, մշակող արդյունաբերությունը արդեն ասի հիմնային մետաղների արտադրությունը, շինարարության 15.7% նպաստմանը հիմնական նպաստում են բնակչության և պետական բյուջեի կողմից իրականացվող շինարարական աշխատանքները, ծառայության ոլորտում ֆինանսական ապահովագրության և տեղեկատվություն և կապ ոլորտում ունենք -1.8
տոկոսային կետով նպաստում։ Վարձու աշխատողների թիվը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ, այսինքն գործազրկների միջին ամսական թիվը նվազել է 41%-ով, կազմել է 44,525 մարդ, վարձու աշխատողների թիվը աճել է 5%-ով, կազմել է 745,978 մարդ, միջին ամսական աշխատավարձը աճել է 6.8%-ով, որում պետական հատվածում աշխատավարձերը աճել են ավելի արագ, քան մասնավոր հատվածում, սակայն շարունակում է պետական հատվածում 211,319 միջին աշխատավարձի դիմաց մասնավոր հատվածում ունենալ 306,316 դրամ։ Իրական աշխատավարձը 0.6% գնանկման պայմաններում աճել է 7.4%-ով։ Արդեն խոսեցի գնանկման մասին, կիսամյակի գնաճը շարունակում է գտնվել բացական տիրույթում, սակայն 12 ամսյա գնաճը կազմել է 0.8%։ Կենտրոնական բանկը 2024 թվականի առաջին կիսամյակում նվազեցրել է վերաֆինանսավորման տոկոսադրույքը 1.25%-ային կետով, ունիսին սահմանելով 8%։ Սա ազդեցություն է ունենում պետական պարտատոմսերի եկամտաբերության վրա, որը նվազել է, ավելի ուշ դրա մասին ավելի մանրամասն կխոսենք, սակայն ավելի կոշտ տոկոսադրույքները, վարկեր և ավանները շարունակում են պահպանել իրենց միջին մակարդակներում։ Եվրոպարտատոմսերի երկրորդային շուկայում եկամտաբերությունը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ որոշակիորեն նվազել է, ինչը պայմանավորված է երկրի ռիսկի հավելավճարի զգալի նվազմամբ, իսկ այդ ռիսկը հիմնականում պայմանավորված է մեր կողմից վարվող արկաբյուջետային քաղաքականության շոկերի հաղթահարման ուղղված մեր գործողությունների դրական գնահատումներով նաև մեր միջազգային գործընկերների կողմից։